Այժմ տեսնենք ինչ է սպասում առույցներին հաջորդ շաբաթ հունիսի 28-ից հուլիսի 4-ը։ Ես փորձում եմ մի փոքր ֆորմատը փոխել, տեսնենք ինչքան կհաջողվի։ Այսօր ուզում եմ անձնական հարաբերությունների համար երկու կարդ անել, միայնակների եւ զույգերի համար առանձին։ Չնայած այստեղ սիրո թեմայով չեմ նայում հարգելներս, անձնական հարաբերությունները դրանք քույր, եղբայր, ընտանեկան նաև հարաբերություններ են։ Մարդիկ կոմենտներում են գնում, ուզում են առանձնացնեմ, կառանձնացնեն, բայց չգիտեմ ինչքանով կարող է լավ աշխատել, որտեվ սիրո թեմայով չեմ նայում, ես հասկանում եք, անձնականը էլ եմ ասում, քույր, եղբայր, հայր, մայր, հարս կեսուր, այդպիսի հարաբերություններ, այդտեղ միայնակն ու զույգը այդքան էլ կարևոր չեն, դրա համար առանձին եմ նայում, բայց ամեն դեպքում ուզում եք կնայեմ, տեսնեմ ինչքանով կաշխատի։ Տեսնենք ինչ է սպասում առույցներին հաջորդ շաբաթ, հարգելներս։ Ընդհանուր տրամադրությունը, միայնակների համար անձնական հարաբերություններ, զույգերի համար աշխատանք և ֆինանսներ։ Այսպիսի շաբաթ եմ տեսնում տրամադրությունը, շատ ինչ որ չգիտեմ, բարդ կարդ է խաչը, կդժվարանամ ասել տրամադրությունը ընդհանուր ինչպիսին է, ինչ որ անսպասելի մի բան կարող է լինել այս շաբաթ ձեզ համար հարգելի առույցներ, չեմ կարող ասել լավ, չեմ կարող ասել վատ, հույսով եմ լավ, որտև ստվերում լավ կարդ եմ տեսնում, շատ գեղեցիկ կարդ եմ տեսնում, այսինքն ժամադրության, կարող է ձեզ շատ անսպասելի ինչ-որ մեկը հրավիրի ժամադրության, կարող եք գնալու եք հանդիպելու ժամանցի ինչ-որ վայր, պատահաբար հանդիպեք ինչ-որ մեկի և ի վերջո ծանոթանաք և գնաք ժամադրության, այսպես գեղեցիկ վերջանա, կարող է պատահաբար մեկից ծաղիկներ նվեր ստանաք, Աստված տա, ամեն դեպքում շատ ինչ-որ հետաքրքիր, ինչ-որ անսպասելի մի բան կարող է լինել ձեզ համար հարգելի առույցներ։ Միայնակների համար տեսնում եմ արև և էլ չեմ էլ շարունակի, տեսնում եք, ստվերում տեսնում եք գեղեցիկ կարտը, տեսնում եմ արև և խաչով էլ շատ այսպես անսպասելի ձեզ համար ճանապարհ է բացում, ուրեմն թող այդ նոտայի վրա էլ մնանք, հարգելներս, ավելի շատ կարտեր չհանեմ, չփչացնենք, այսինքն որոշ միայնակ առույցների համար, որոնք մենակ են, կարող է ինչ-որ մեկը կա ձեր մտքում, տղամարդիկ կարող է ինչ-որ աղջիկա հավանում են, բայց դեռ հետը դուրս չեն եկել, դեռ մենակ են, աղջիկը դեռ իրեն զույգը չէ, կամ աղջիկը կա ինչ-որ տղա իրենով հետաքրքրվում է, կամ իրենք են ինչ-որ մեկին հավանում, բայց դեռ միասին չեն, զույգ չեն, այդպես էլ կարող է լինել, դրանք էլ դեռ միայնակ են, բայց ինչ-որ մեկին կարող է մտքում ունենալ, այսպիսի գեղեցիկ կարտեր եմ տեսնում, Աստված տա, տեսնում եք, հավանում եք շատ պատահաբար, խաչով եմ տեսնում պատահաբար, հանդիպում եք ինչ-որ մեկին, գնում եք ժամադրության և հետո պարզվում է, սա կարող է իրականում ձեզ տանել ապագայում շատ հետաքրքիր գեղեցիկ, այսպես մտերիմ հարաբերություններ, կարող է տանել դեպի այդպիսի նոր հետաքրքիր հարաբերություններ, ինչ որ ամեն դեպքում հետաքրքիր բան է սպասվում որոշ առույցների հարգելներից։ Իսկ զույգերի մեջ տեսնում եմ ամեն ինչ կայուն նորմալ է, տեղաշարժ չկա, ոչ լավ է, ոչ վատ է, նորմալ է, ամեն ինչ շատ կայուն, շատ նորմալ է զույգերի հարաբերություններում, տեսնենք էլ ինչ կհուշեն կարտերը։ Շատ լավ կարտեր եմ տեսնում իրականում հարգելի առյուծներ, շատ կայուն նորմալ ստաբիլ էր, ոչ լավ էր, ոչ վատ էր, բայց ես այնքան գեղեցիկ կարտեր եմ տեսնում, տեսեք, որ ավելի շատ տեսնում եմ լավ է, քան թե վատ։ Դե Ղարի 9-ը ամեն դեպքում ինձ նախազգուշացնում է, որ եթե ինչ-որ զույգեր կան, որոնք այսպես նորմալ հարաբերությունների մեջ են, բայց առանձնապես մեծ սեր չկա, չգիտեմ, 20 տարի ամուսնացած են, ավելի կենցաղային հարաբերություններ են դարձել, ամուսնացած են, կարող է այդպես էլ լինել, բայց ամեն դեպքում, եթե այդպիսիներն էլ կան, ամեն դեպքում բավականին դրական է, ամեն ինչ շատ դրական եմ տեսնում։ Նրանք, ովքեր ամուսնացած են, ընտանիք ունեն, նրանք այսպես իրենց տանը շատ լավ են զգում, չգիտեմ, ճանապարհը բաց է, հյուրեր են գալիս գնում, լուր է գալիս, չգիտեմ, եթե ինչ-որ ընկերներ են գալիս գնում, ինչ-որ խոսակցություններ, ջերմ, շատ լավ, մտերմիկ, սա ձեր տունն է, ամեն ինչ նորմալ է, ձեր երեխաներով, թոռներով, լավ է, ամեն ինչ շատ լավ է, շատ էլ կնի, այ կայունը դա է, ամեն ինչ նորմալ է, կայուն է, ասում են այսպես էլ մնա, հա։
Շատ լավ է, ամեն ինչ նորմալ եմ տեսնում։ Իսկ եթե նրանք ովքեր ամուսնացած չեն, երևի թե ինչ-որ միտեղ կգնան կհանգստանալու չեմ կարող ասել։ Ամեն դեպքում լավ է, շատ լավ, այսպես հարմարավետ եք իրար զգում իրար հետ, շատ լավ է, եթե նույնիսկ նոր հարաբերություններ են, նոր եք սկսել իրար հետ շփվել, գեղեցիկ ճանապարհ եք անցնում, բավականին աշխուժ եք, նույնիսկ միասին միգուցե, չգիտեմ, գնում եք սպորտով եք զբաղվում, միասին ջիմ եք գնում, զրուցում եք, չգիտեմ, շատ լավ, եւ լավ էլ ընկերներ եք, եւ լավ էլ ոչ միայն սիրում եք իրար, դուք այլև շատ լավ ընկերներ եք, նաեւ ընդհանուր միգուցե ընկերներ ունեք։ Մի խոսքով, շատ լավ ժամանակ եք անցկացնում, շատ ամեն ինչ նորմալ է, այսինքն այս կայունը իրականում նշանակում է նաեւ, որ ինչպես կայուն կար, նրանք ովքեր այսպես շատ գեղեցիկ լավ հարաբերությունների մեջ են, ամուսնացած թե չամուսնացած, ձեր հարաբերությունները շատ լավ էլ կմնան հարգելիներս եւ շատ էլ աշխուժ կլինի հաջորդ շաբաթ։ Իսկ միայնակները կարող են կոնկրետ ինչ-որ մեկին հանդիպել։ Սա էր աշխատանք, շատ հաջող է աշխատանքի հետ։ Ճանապարհը բաց է, եթե աշխատանք եք փնտրում։ Իմիջիայլոց խաչը, սա էլ 6 է, խաչի 6-ն է, 6 ընդհանրապես եւ խաչը, 6 ճանապարհն է, խաչը կարող է աշխատանքի հետ էլ կապված լինել։ Կարող է շատ պատահաբար ձեզ նաեւ աշխատանքի առաջարկություն անեն։ Հարգելիներս, որը շատ հաջող կարտ է։ Պատահաբար աշխատանքի առաջարկություն, մեկի հետ նստել եք, զրուցում եք, սուրճ եք խմում, պաղպաղակ եք ուտում, սրճարանում, մեկ էլ ինչ-որ մեկը պատահաբար աշխատանք է առաջարկում անսպասելի եւ հանկարծ դուք գտնում եք աշխատանք ձեզ համար անսպասելի, բայց շատ հաճելի կլինի ամեն դեպքում, տեսնեք, գործերի հետ կապված։ Եթե աշխատանք եք փնտրում, հաջորդ շաբաթ կարող եք գտնել, եթե հարցազրույցի եք գնում, հաջող կանցնի։ Հաջողության ամենալավ կարտն է ամեն դեպքում ծաղիկները։ Շատ լավ կարտեր եմ տեսնում, հարգելիներս, շատ լավ կարտեր եմ տեսնում։ Ինչ որ ընտրության առաջ, եթե ձեզ ինչ-որ մեկը այսպես անսպասելի կտրուկ, հա, ինչ որ աշխատանքի առաջարկություն են անում, ընտրության առաջ եք կանգնած, ես տեսնում եմ, որտեղ ձեզ գումարները գալիս են, դուք աշխատանքը կընդունեք։ Ճիշտ ասած, մի քիչ, չգիտեմ, ինչ որ պահեր կարող են լինել, որ այնքան էլ ձեր սրտով չլինի, բայց ի վերջո կհամաձայնվեք եւ կգնաք։ Այստեղ այս աշտարակով տեսնում եմ, միգուցե սա այն չէր, ինչ որ դուք ուզում էիք, բայց անսպասելի առաջարկություն է գալիս, եթե դուք աշխատանք չունեիք, դուք ընդունեք աշխատանքը կգնաք եւ լավ էլ գումարներ կաշխատեք։ Պարզապես էլի եմ ասում, երբ որ զրուցեք, փորձեք ծանոթանալ աշխատանքին, մարդու հետ զրուցում եք, ով գործն առաջարկում է ստերոթիպ, ամեն ինչ կարող է այսպես 100%-ով ձեր ուզածը չլինել, էլի եմ ասում, բայց իրականում ղարիվեցից անցնում ենք սրտից։ Դուք ի վերջո աշխատանքը կընդունեք եւ ես տեսնում եմ, որ շատ հաջողեր կլինի։ Դուք ի վերջո կհասկանաք, որ լավ էր, որ այդ մանրուքին ուշադրություն չդարձրեցիք։ Ամեն ինչ շատ լավ է։ Իսկ եթե դուք նոր աշխատանքի չեք անցել, աշխատանք արդեն ունեիք, աշխատանքի հետ կապված կարող է ինչ որ առաջարկություն լինել, շատ կտրուկ փոփոխություն լինել, դուք կանգնած ունեք ընտրության առաջ։ Ես տեսնում եմ, որ ձեզ ավելի շատ գումար են առաջարկում, միգուցե նաև ավելի շատ աշխատանք են առաջարկում, ուզում են ձեզ ավելի շատ ծանրաբեռնել։ Դա այն չէր, ինչ որ դուք ուզում էիք, դա մի քիչ ձեր պլաններին դեմ է, բայց իրականում դուք կհամաձայնվեք եւ ամեն ինչ շատ լավ կլինի։ Ես տեսնում եք 6, ճանապարհը բաց է։ Դուք ինչ նպատակ, ինչ ցանկություն ունեք, ինչ միշտ շաբաթվա եթե ինչ որ պլաններ ունեիք աշխատանքի հետ կապված, շատ հաջող կլինի, հարգելիներս։ Ֆինանսների հետ։ Ֆինանսներում տեսնում եմ այս հետաքրքիր իմաստուն խելամիտ մարդու։ Միգուցե ձեր ֆինանսների հետ կապված խորհրդի կարիք ունեք, դիմում եք ինչ-որ մեկի։ Կարող է սա լինել ձեր հայրը, եղբայրը, չգիտեմ, մայրը, տղամարդը պարտադիր չի տղամարդ լինի։ Ինչ-որ մեկին, որը ֆինանսներից ձեզնից ավելի շատ է հասկանում, այսպես ասեմ, կարող է ինչ-որ խորհրդով ձեզ օգնել, կամ միգուցե սա մասնագետ է։ Գնում եք բանկ, դիմում եք ֆինանսների համար ինչ-ինչ նպատակներով։ Տեսնենք էլ ինչ կհուշեն կարտերը։ Տեսեք ինչ հետաքրքիր կարտեր եմ տեսնում։ Գնում եք, հանդիպում եք, շփվում եք մարդկանց հետ, զրուցում եք, բավականին բանակցում եք, պայմանավորվում եք։ Ճիշտն ասած, մի տեսակ սկզբում կարծես է ձեզ գումարը կամ ծախս է սպասվում, կամ գումարը սկզբում մերժում են, բայց հետո գալիս է այս մասնագետը եւ իրականում ձեզ օգնում է, հարցը լուծում է ի օգուտ ձեզ, որտեղ գումարների ճանապարհը տեսնում է բացվում է։ Ճանապարհը բացվում է հաջորդ շաբաթ, չեմ կարող ասել ֆինանսները գալիս են, ինձ թվում է ամեն դեպքում մի շաբաթ դուք ֆինանս չեք ստանա, բայց դրանից հետո ճանապարհը կբացվի, ֆինանսները կգան ավելի ուշ։ Էլի եմ ասում, մի շաբաթ գումար չեմ տեսնում, որ գալիս է, բայց ճանապարհը բացվում է, այսինքն ի վերջո
ինչ նպատակ ունեիք, ինչի համար որ հանդիպում զրուցում եք մարդկանց հետ, ֆինանսի հետ ինչ որ կապված էր, խոսակցությունները, ել եմ ասում, ֆինանսները չեն գա, բայց ճանապարհը կբացվի եւ հնարավորություն ձեզ կտրվի։ Իսկ եթե նայենք մյուս տեսանկյունից, ես տեսնում եմ այստեղ գեղեցիկ ժամանց կին եմ տեսնում, միգուցե ուզում եք գնալ ճամփորդել եւ այստեղ տեսնում եմ աղջիկ։ Ինչ որ կին է, աղջիկ է, առյուծը ուզում է գնալ, միգուցե ընկերների հետ է ուզում է, ընկերուհու հետ է ուզում է գնալ ճամփորդել, միգուցե մոր հետ է ուզում գնալ ճամփորդել, զրուցում եք, բանակցում եք, բավականին գումար եք ծախսում, բայց ես շատ գեղեցիկ ճանապարհ եք գնում։ Այսինքն մի քիչ թանկ-հաճույք կլինի ձեր ճամփորդությունը, որտեղ այստեղ ճանապարհի կարտն եմ տեսնում հարգելներս։ Իրականում գիտեք, այստեղ ես տեսնում եմ, տեսնում եք, ես այստեղ զույգ եմ տեսնում։ Այ առաջի կարտը սա է, այստեղ կարող է զույգի մասին էլ լինել, կարող է երկուսով են գնում, կարող է աղջիկը ծնողների հետ է գնում, տեսնում եք, ղար, կամ կարող է պարզապես զույգ է, այստեղ ամուսնացած զույգ են եւ շատ երիտասարդ չեն, երևի միջին կամ մի քիչ էլ ավելի բարձր, որոշել են գնալ ճամփորդության, գնում են, զրուցում են, շփվում են, գումար են ծախսում բավականին, բայց շատ գեղեցիկ ճամփորդություն կլինի հարգելներս։ Ամեն դեպքում ֆինանսների հետ, չգիտեմ, ինչ է կապված, այդ դեպքում կարող է ծախս լինել, բայց ամեն դեպքում, եթե ձեր գեղեցիկ երազանքի ճամփորդությունն է, ապա արժի դրա համար գումար ծախսել։ Շատ հետաքրքիր եւ գեղեցիկ շաբաթ է սպասում ձեզ հարգելի առողջներ։ Հատկապես միայնակների համար։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում կույսերին հաջորդ շաբաթ հունիսի 28-ից հուլիսի 4-ը։ Մարդկանց կոմենտների արդյունքում հարգելներս ես որոշեցի մի փոքր ֆորմատը փոխել, անձնական հարաբերությունների համար 2 կարտ կհանեմ, միայնակների եւ զույգերի համար։ Չնայած ես կարծում եմ ամեն դեպքում մի կարտը բավարար էր, որտեղ ես այստեղ չեմ նայում սիրային հարաբերություններ, նայում եմ անձնական հարաբերություններ, կարող է քույր, եղբայր, հայր, մայր, ծանոթներ, բարեկամներ, բայց ամեն դեպքում նեղվում են մարդիկ, զույգերը ասում են մենակների համար եք նայում, ես ամուսնացած եմ, միայնակներ են ասում են զույգերի համար եք նայում, ես էլ միայնակ եմ, փորձեմ ոչ մեկի չնեղացնել։ Բայց ես ոչինչ ախր ինձ չեմ ասում, կարտերը ինձ ցույց են տալիս, այն էլ ասում եմ։ Ամեն դեպքում կփորձեմ առանձնացնել միայնակներին զույգերից, տեսնենք ինչքանով կաշխատի, հարգելներս, տեսնենք ինչ է սպասում կույսերին հաջորդ շաբաթ։ Ընդհանուր տրամադրությունը, միայնակների անձնական հարաբերությունները, զույգերի հարաբերությունները, աշխատանք եւ ֆինանսներ։ Մի տեսակ հուզված եք, հարգելի կույսեր, չգիտեմ ինչու, ովքեր են բոլորին չի կարող բնականաբար վերաբերվել։ Մի տեսակ տխուր եք, մենակ եք զգում ձեզ, ամպեր են կուտակված, թախծում եք, ինչու, չեմ կարող ասել, կանայք են, տղամարդիկ են։ Պարզապես մի քիչ մենակ եք մնացել, մենակ եք ուզում մնալ, մտածում եք, մտքերով եք տարված։ Տեսնենք, ինչին է վերաբերում։ Սա միայնակների կարտն էր, այսինքն միայնակները մենակ են եւ բավականին ժամանակ է երևի մենակ են, տեսակ հարաբերությունները կանգնել են։ Միգուցե ինչ-որ մեկը հեռացել է ձեզնից, ինչ-որ մեկից դուք եք հեռացել, բայց քանի որ միայնակների համար եմ նայում, ապա դուք մենակ եք եւ բավականին ժամանակ է, հարաբերություններ չկան։ Մի տեսակ մնացել եք ծովի մեջտեղում միայնակ կանգնած։ Տեսնենք։ Հետաքրքիր կարտեր եմ տեսնում։ Շատ հետաքրքիր կարտեր եմ տեսնում, հարգելի կույսեր։ Գիտեք, բանալին ձեր ձեռքում է։ Պետք է շատ շփվել, գնալ, այսպես տարբեր վայրեր գնալ, շփվել մարդկանց հետ։ Այսպես տեսնում եք, այստեղ տուզ եմ տեսնում սրտի, այսինքն սիրտն հետ կբացվի։ Դուք երևի թե դե ովքեր որ մենակ են, ես տեսնում եմ, որ դուք ուզում եք հարաբերություն, չէ՞ դե կան մարդիկ, արդեն, չգիտեմ, 50-ի մոտ են, դե արդեն վերջացավ իմ ժամանակը, այստեղ կարևոր չի քանի տարեկան եք, իրականում, ես տեսնում եմ, որ իրականում դուք ուզում եք հարաբերություններ, բայց խոչընդոտ կա, մի տեսակ շատ, այսպես շատ մտքեր, չափից ավելի շատ եք մտածում, նախ կույսեր իրենք մտածող տեսակ են, շատ մտածող են, շատ լոգիկայով են մտածում, հարմար է, հարմար չի, ուզում եմ, չեմ ուզում, շատ եք մտածում, միակ խանգարող հանգամանքը հարգերներից չափից ավելի, տեսեք, մարդիկը ասում եք մտածեք մի քիչ, չէ՞ խոսելուց առաջ, մի բան անելուց առաջ երկար մտածեք, ձեզ հակառակն եմ ասում, հարգելի միայնակ կույսեր, դուք միայնակ եք, մի քիչ չափից ավելի շատ եք տալիս առնում ինքներդ ձեր մտքերը,
Դա խանգարում է ձեզ, շատ մեծ խոչընդոտ չէ, բայց իրականում խանգարում է, այստեղ դուք տխուր նստել եք, մտածում եք, բայց փոխանակ մտածեք, պետք է գործ անել։ Պետք է շարժվել առաջ, այսինքն տեսնում եք, շարժվել առաջ, աշխուժ լինել, գնալ, շփվել, սիրել, առաջարկություն անել, կանանց դուրս գալ, ժամադրվել, մեկնումեկի հետ մի բան կստացվի, շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում, դուք ունեք տարբերակներ, բանալին ձեր ձեռքում է եւ շփման մեջ է։ Դուք ինքներդ փոխանակ նստեք, մտածեք եւ տխրեք, հարգելիներս։ Դե միգուցե պատճառ ունեք տխրելու, ես ոչինչ չունեմ ասելու, ես ձեզ չեմ դատում, պարզապես կարտերն են հուշում, չափից ավել շատ եք մտածում, այդքան մի մտածեք, մի տանջեք ինքներդ ձեզ, իրականում փորձ արեք։ Փորձը փորձանք չէ, կգնաք փորձեք, շփվեք, մեկ երկ կստացվի, մյուսի հետ չի ստացվի, բայց իրականում ես տեսնում եմ սիրահարված տղամարդ, սիրող տղամարդ։ Նույնը վերաբերում է նաև աղջիկներին, ոչ միայն տղամարդկանց իմիջիայլոց, վերաբերում է եւ աղջիկներին, եւ տղաներին, աղջիկներ, գնացեք, շփվեք, կա մի տղամարդ, որը կամ անտարբեր չի ձեր նկատմամբ, դուք չեք էլ նկատում միգուցե իրեն։ Եվ հույսով եմ գոնե եթե սկսեք, ասեք, խոսեք, դուք մի քիչ ցույց տաք, այսպես ասեմ, գիտեք, երբ որ աղջիկը մի տեսակ այսպես ճանապարհը փակում է, չի շփվում, ցույց է տալիս բացարձակ անտարբերություն, ապա տղամարդիկ վախենան են մոտենալ, որտեղ ոչ մեկ չի ուզում մերժվել։ Այդ մի քիչ բաց լինեք, մի քիչ ազատ լինեք, մի քիչ շփվող լինեք, հասկանում եք, տղամարդը գոնե զգա, որ չէ, աղջիկը կարծես թե ուզում է, կարող է դեմ չլինել, մոտենա ձեզ առաջարկություն անի, որտեղ ես տեսնում եմ, որ կարտերը ձեզ համար շատ դրական են, շատ, ձեզ համար կա տարբերակ, կան հնարավորություններ, դուք աղագի չափից ավել շատ եք մտածում, գցում բռնում ձեզ մեջ, ինքներդ ձեզ հետ կռիվ եք տալիս, դրա համար էլ մենակ եք մնացել առայժմ, հույսով եմ ճանապարհը կբացվի հարգել, ձեր ձեռքում էր ամեն դեպքում, հիշեք, ձեր ձեռքում էր, դուք կարող եք իրավիճակը փոխել, իսկ զույգերում տեսնում եմ այսպիսի հետաքրքիր կարտ, աղվես եմ տեսնում, ասենք ինչ է նշանակում աղվեսը զույգերի մեջ, զույգերը կարող են լինել ամուսնացած և չամուսնացած, Շատ հետաքրքիր կարտեր եմ տեսնում հարգելի կույսեր, այստեղ նայում ենք զույգերի համար, տեսնում եմ աղվես, տեսնում եմ այստեղ երիտասարդ, տեսնում եմ սիրտ, գիտեք, ես այստեղ տեսնում եմ շատ երջանիկ մարդիկ, տեսնում այստեղ շատ լավ կիսուր իմիջիայլոց, շատ լավն է կիսուրը, շատ իմաստուն կին է, իր որդուն շատ սիրում է եւ շատ երջանիկ լավ ընտանիք եմ տեսնում, ես չգիտեմ, միգուցե երիտասարդը սիրում է մի աղջկա զույգ է եւ գալիս է մորը հայտնում է, տեսնում եք, այստեղ առաջարկության կարտներ եմ տեսնում 9, այսինքն երիտասարդը երևի գալիս մորը հայտնում է, որ ուզում է ամուսնանալ, մայրն էլ այսպես աշխարհում է, ուրախացած, այնպես մեր հեքիաթերի գրքերում էին գրում այրը ուրախությունից աշխարհով մեկ է լինում, որտեղ շատ ուրախ լավ կարտ եմ տեսնում արևով, միգուցե, այսինքն զույգ են, երիտասարդը իր ընկերուհու մասին գալիս է մորը պատմում է, ասում է, որ ուզում է ամուսնանալ, սիրում է ինչ-որ մեկին, մայրն էլ շատ ուրախանում է որդու համար, մի խոսքով շատ այստեղ գեղեցիկ զույգ եմ տեսնում, իսկ եթե դուք արդեն ամուսնացած զույգ եք, շատ լավ եմ տեսնում, հարգելիներ, չեմ կարող ասել, միգուցե կինը հղի է, երեխա է սպասում, այդպես կարող եմ ասել, այդպես էլ կարող է լինել, ընտանիքը մեծանում է, շատ ուրախ են, շատ երջանիկ են, մի խոսքով, եթե դուք ամուսնացած զույգ եք, շատ հետաքրքիր գեղեցիկ շաբաթ եմ տեսնում ձեզ համար, ամեն ինչ շատ նորմալ է, իսկ մյուս կողմից էլ եմ ասում, երիտասարդը գալիս է մորը հայտնում է, որ ինքը սիրում է մի աղջկա, ուզում է ամուսնանալ, սա կոնկրետ առաջարկության հարցն է, ուզում է առաջարկություն անել, մայրը շատ ուրախ է, ամեն դեպքում շատ հաջող է զույգերի համար հարգելիներս, եւ ոչ միայն զույգերի, այլև իրենց ընտանիքի։ Աշխատանքի հետ կապված տեսնում եմ ճանապարհը բաց է, աստղերը, ցանկություններն են, նպատակները, հույսերը, եթե ինչ-որ աշխատանքի հույս ունեիք, ձեզ աշխատանքի են խոստացել, ապա ճանապարհը բաց է, ամենայն հավանականությամբ լուրը կգա, որ աշխատանքը ձեզ իրականում կտան, կառաջարկեն։ Եթե գնում եք հարցազրույցի, նպատակ ունեք աշխատանք գտնելու, ճանապարհը բաց է, շատ հաջող հարցազրույցեր կարող եք ունենալ։ Եթե մի շաբաթ չգտնեք, ամեն դեպքում մյուս շաբաթ լավ ժամանակահատված է ձեզ համար գնալու, զրուցելու, շփվելու մարդկանց հետ ձեր նպատակին հասնելու համար, տեսնենք, ամեն դեպքում 6-ը շատ լավ է, եթե ինչ-որ նպատակներ ունեք աշխատանքի վայրում, փոփոխություն եք ուզում, չգիտեմ, առաջ խաղացում եք ուզում, հաջորդ շաբաթ լավ շաբաթ է այդ մասին, միգուցե ձեր վերադասերի հետ խոսելու։ Գիտեք, տեսնում, այո, շատ կտրուկ փոփոխություն կարող է լինել,
Ես ինչ էի ասում, ճանապարհը բաց է, ինչ որ նպատակ ունեք, միգուցե ձեր նպատակն է, միգուցե ձեզ ինչ որ բան են առաջարկում։ Ես ավելի շատ ֆինանսներ եմ տեսնում, շատ կտրուկ փոփոխություն, տեսնում եք, կարմիր, շատ գեղեցիկ կարտեր են, սա էլ առաջխաղացում։ Առաջխաղացում կարող է լինել որոշ մարդկանց համար պաշտոնի բարձրացում, աշխատանքի պայմանների լավացում, ավելի շատ ընդ որում ֆինանսներ եմ տեսնում գալիս են։ Եթե դուք սա ձեր նպատակն է, նպատակին հասնում եք, իսկ եթե ձեզ առաջարկում են շատ անսպասելի, դուք անպայման կընդունեք, որովհետև սա հենց այն էր, ինչ որ դուք ուզում էիք, շատ լավ է, աշխատանքի վայրում էր, ամեն ինչ շատ լավ եմ տեսնում։ Թախծոտ նստել եք իրականում անձնականի համար միայնակներ, բայց ես իրականում ամեն ինչ շատ լավ եմ տեսնում, հարգելնես։ Ֆինանսներում տեսնում եմ ամեն ինչ կայուն է խարիսխով։ Կայուն է, այսինքն ոչ լավ է, ոչ վատ, ոչ ավելանում են, ոչ պակասում են, դե եթե աշխատանքի հետ կապված առաջարկություն լինի փոփոխություն եւ ֆինանսները շատանան, հետո կշատանան, չէ, պետք է գոնե մի ամիս աշխատեք, նոր աշխատավարձ ստանաք փոփոխությունից հետո, իսկ առայժմ տեսնում եք, ձեզ մոտ ամեն ինչ նորմալ է, ֆինանսները կան, աշխատում եք, ֆինանսները գալիս են։ Տեսնենք դրանից ինչ կասեն կարտերը։ Շատ լավ եմ տեսնում, հաջողության կարտ եմ տեսնում, հարգելներս։ Ամեն ինչ շատ նորմալ է, ես չգիտեմ, եթե զրուցում եք ինչ-որ մեկի հետ, ֆինանսների հետ կապված հարցեր եք լուծում, ինչ հարցեր ունեք, չգիտեմ, ամեն շատ հաջող է, այսպես կարող եմ ասել, շատ կայուն է ֆինանսների, ոչ առանձնապես մեծ ծախսեր են սպասում, նորմալ, ինչ որ ծախսեր ունեիք, սովորական ձեր ծախսերն են։ Էլի լավ լուրը կլսեք աշխատանքի հետ կապված, նրանք ովքեր առաջխաղացում կունենան, աշխատավարձի ավելացում կլինի, շատ կուրախանա, կհայտնեք ձեր բոլոր բարեկամներին, հա, այսպես շատ ուրախ կլինեք, ճանապարհը բացվում է, նոր ֆինանսներ կգան, էլի եմ ասում, միգուցե մյուս շաբաթ ֆինանսները չգան, բայց գոնե լուրը ճանապարհը բացվում է եւ ավելի հաջող է։ Կայուն է մինչեւ հիմա, բայց սրանից հետո ավելի հաջող է լինելու ֆինանսներում, ձեզ սպասում է հաջողություն։ Հարգելի կույսեր։ Այժմ տեսնենք ինչ է սպասում կշարքներին հաջորդ շաբաթ, հունիսի 28-ից հուլիսի 4-ը։ Հարգելներ, շատերը կոմենտներում գրում էին, որ զույգերի համար եմ ասում միայնակներն են նեղվում, իրենց համար բան չասեցի, միայնակների համար եմ տեսնում առանձնական հարաբերությունների զույգերն են նեղվում, ամուսնացածները։ Դրա համար ես որոշեցի մի փոքր ֆորմատը փոխել, այսօր անձնական հարաբերությունների համար կհանեմ 2 կարտ։ Չնայած ես ճիշտ չեմ գտնում, որովհետև այստեղ սիրային հարաբերություններ չեն, միայն անձնական, կարող քույր եղբայր, հայր, մայր, հարս ու կեսուր, ես չգիտեմ, հարևան, ազգականներ պարզապես, բայց քանի որ մարդիկ նեղվում են, ընդառաջելով իրենց, ես 2 կարտ կհանեմ անձնական հարաբերությունների համար, միայնակների եւ զույգերի համար։ Տեսնենք ինչ է սպասում կշարքներին հաջորդ շաբաթ։ Ընդհանուր տրամադրությունը միայնակների համար անձնական հարաբերություններ, զույգերի համար աշխատանք եւ ֆինանսներ։ Այսպիսի կոնֆլիկտային տրամադրություն են տեսնում հաջորդ շաբաթ որոշ կշերտների համար, սա բոլորին չի կարող վերաբերել։ Նախ որոշները կարող են մաքրությամբ են զբաղվում, անդադ շատ ժամանակ են վատում տուն մաքրելու կամ չգիտեմ ինչ եք մաքրում հարգելներս։ Միգուցե մարդկանց աշխատանքն է, մարդիկ մաքրություն են անում, դա իրենց մասնագիտությունն է, հա։ Կարող է այդպես լինել, շատ զբաղված լինեք, շատ գործ կլինեք։ Միգուցե պարզապես էլ եմ ասում, մի քիչ այսպես կոնֆլիկտային տրամադրության մեջ եք, դա կարող է լինել լավ եւ վատ։ Միայնակներին ասում են շատ շփվեք, եթե շատ շփվում եք լավ է, բայց նաև շատ շփվեք։ Միայնակների ստատուսից, հա, կարգավիճակից դուրս գալու միայնակի եւ ինչ-որ մեկին գտնելու առաջին նախապայմանը հարգելներ շատ շփվելն է։ Վերաբերում է եւ տղաներին եւ աղջիկներին։ Եվ տեսնում եմ, որ հաջորդ շաբաթ սերեւութին շփում կլինի հարգելներս։ Տեսնենք, ինչ կասեն կարտերը միայնակների համար հաջորդ շաբաթ։ Շատ հետաքրքիր կարտեր եմ տեսնում, իրականում տեսնում եմ այստեղ, որ շատ վաղուց է, նրանք ովքեր մենակ են, շատ վաղուց են մենակ, այսինքն ինչ որ մի քանի շաբաթ, մի քանի օրվա պատմություն չի, կայուն ստաբիլ խարիսխը գցած, կանգնած, այսինքն վաղուց անձնական հարաբերություններ չկան։ Սա չի նշանակում չեք էլ ունեցել, միգուցե ունեցել եք, միգուցե չեք ունեցել, նայած տարիքի եւ կյանքի փորձի, բայց շատ վաղուց է, որ դուք մենակ եք։ Կարտերը հուշում են, որ դուք շփվում եք թերևս, բայց ասում են շատ շփվեք,
Տեսնում եք, շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում։ Իրականում բանալին ձեր ձեռքում է կամ միգուցե դուք կարող եք բանալին գտնել շփվելով մարդկանց հետ, տարբերակ կարող եք գտնել, բայց էլ եմ ասում, շատ ավելի պետք է շփվել շատ մարդկանց հետ, շատ աշխուժել պետք է լինել իմիջիայլոց, շատ շարժ կա, սա ակտիվության եւ գործողության կարտն է։ Այսինքն միգուցե ուսումնասիրում եք, ինչպես շփվում եք, խոսում եք, զրուցում եք, միգուցե շատ էլ խորհրդակցում եք տարիքով մեծերի հետ, հատկապես աղջիկները, ընկերուհիների հետ, ամուսնացած մեծ քույրերի հետ, բայց կարտերը հուշում են շփվեք անձամբ մարդկանց հետ եւ այսպես աշխուժ եղեք։ Նաեւ գնացեք վայրեր, տնից շատ դուրս եկեք, շատ շփվեք, ֆիզիկապես էլ շփվեք, ոչ միայն տանը նստեք տեքստերով կամ օնլայն շփվեք, այլ ֆիզիկապես գնացեք դուրս եւ շփվեք։ Բանալին դրանում է եւ իրականում ձեր այս կանգնած վիճակը, տեսնում եք խարիս խողարի 9 սրտի 9 է վերածում, այսինքն տարբերակներ կան, եթե նույնիսկ զույգ չգտնեք հենց հաջորդ շաբաթ, շատ հաճելի ժամանակ կանցկացնեք, որտեղ շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում։ Ձեզ այդքան մենակ չեք զգա, հասկանում եք, այս մենակությունից, այս դատարկ վիճակից բավականին ժամանակ կանցկացնեք։ Հետաքրքիր ժամանակ կանցկացնեք, այդպես կարող եմ ասել։ Գոնե լավ ժամանակ կանցկացնեք, եթե ոչ մեկի չգտնեք։ Բայց կարտերը հուշում են, որ հնարավոր է իրականում հնարավոր է, ինչ որ մեկը ձեր կյանք գա։ Զույգերում տեսնում եմ արջ։ Տեսնենք ինչ է նշանակում արջը։ Արջը համար շատ հարմարավետ, սարի վրա պարկած է։ Տեսնենք, զույգերը կարող են լինել ամուսնացած եւ չամուսնացած։ Տեսնենք ինչ է նշանակում արջը տվյալ դեպքում։ Այս ինչ հետաքրքիր եւ հակասական կարտեր եմ տեսնում, հարգելիներս, տեսնենք։ Հետաքրքիր կարտեր եմ տեսնում։ Իսկ այդտեղ տեսնում եմ արջ։ Արջը հզոր է, ուժեղ է, բայց մի տեսակ ծուլացել է, ինձ թվում է, սարն պարկել է, չգիտի ինչ անել, հարմարավետ է, իր հարմարավետության գոտուց չի ուզում դուրս գալ։ Դրա համար էլ իր ճանապարհը, իր աշտարակը չի կառուցվում, ամպեր են կուտակված։ Գիտեք, ինձ թվում է մի քիչ, չգիտեմ, երևի մեր զույգերում տղամարդը, որտեղ արջը տղամարդ կարող է լինել։ Ես չգիտեմ, այստեղ արդեն ընտանիք են, թե ընտանիք չեն, միգուցե դեռ ընտանիք չեն դարձել։ Ամեն դեպքում ինչ որ չգիտեմ, ինչ որ նպատակ է, ամպեր են կուտակված, ինչ որ նպատակ ունի այս զույգը, որ չեն կարողանում առայժմ իրենց նպատակին հասնել։ Այո, աշտարակը նպատակ է, տեսեք, եթե զույգ են ուզում են երեխա ունենան, առայժմ չեն կարող երեխա ունենալ, դրա համար մի քիչ տխուր են, տղամարդն էլ այսպես նստել է, չգիտի ինչ կարելի անել այդ ուղղությամբ։ Տխրություն եմ տեսնում, այո, ինչ որ հարց չի լուծում։ Եթե զույգ են դեռ չեն ամուսնացել, տղան վստահ չէ, ամուսնության առաջարկություն անեմ, չանեմ, ամուսնանամ, չամուսնանամ, մի տեսակ իր հարմարավետության գոտուց չի ուզում դուրս գալ, ամեն դեպքում ամուսնությունը պատասխանատվություն է, շատ լուրջ քայլ է։ Իսկ եթե ամուսնացածն էլ եմ ասում, ինչ որ մի նպատակ ունեն, որ չեն կարողանում հասնել, առայժմ ճանապարհը փակ է, ամպերը կուտակված են, դիմում են մասնագետի։ Այսպես ասեմ, եթե ամուսնացած զույգ են, եկեք առաջի տարբերակը դիտենք, այո, երևի եթե երեխա են ուզում ունենալ, չեն ունենում, ինձ թվում է ամուսնության հաջորդ քայլը երեխան է, չէ, երևի, էլ ինչ կարող է լինել։ Մասնագետի են դիմում են մասնագետի, որպեսզի կարողանա իրենց երեխա չունենալու հարցը լուծել։ Ես այստեղ տեսնում եմ, հարգելիներս, որ երևի մի անգամ չէ, որ փորձել եք, կամ միգուցե այսպես ասեմ, տեսեք, այսպես ասեմ, հարգելիներս։ Ես այստեղ տեսնում եմ փոփոխություն, այսինքն փոփոխություն եք ուզում, այո, եւ բավականին էլ ձեզնից մասնագետը, չգիտեմ, պրոֆեսոր է, ով է, բժիշկ է, եթե երեխա հետ կապած ինչ որ խնդիր կա, արգելի կշրթնել։ Երևի թե մեծ բավականին մեծ գումարի մասը փոփոխություն լինելու համար դեր նպատակին հասնելու համար մեծ գումար է պետք, կարծում դուք այդքան գումար չունեք կամ մի անգամ գումարն էլ վճարել եք, արել եք եւ մի անգամ չի ստացվել։ Այսինքն մի անգամ փորձը արել են արհեստական բեղմնավորման, միգուցե դրա հետ է կապած, կարծես թե առաջի անգամ չի ստացվել։ Ես տեսնում եմ, որ երկրորդ անգամ իրականում կստացվի եւ առաջխաղացում կլինի եւ կինը կհղիանա։ Ծառն է, ծառը առաջխաղացում, իսկ սա այսինքն կստացվի, հասկանում եք, եթե խոսքը երեխա ունենալու մասին էր, ամուսնացած զույգ էր, որտեղ մարդիկ եթե ամուսնացել են, չէ, ուրիշ նպատակ ինչ կարող է լինել։
Ես չեմ կարող ասել այստեղ նպատակը ճանապարհ գնալն էր կամ ինչ էր, որովհետև ճանապարհներ չեմ տեսնում, առաջխաղացում ընտանիքով այդ կարող է լինել, մարդիկ երեխա չունեն, չէ լինում, կամ մի տարբերակ փորձել եք, կամ կարող է մի տարբերակ փորձեք չստացվի, երկրորդ անգամ կստացվի, իսկ եթե դեռ ամուսնացած զույգ չեն, ապա այսպես երիտասարդ է տղամարդը, որը կարող է շատ երիտասարդ էլ չէ, մի տեսակ ծուլացել է, վստահ չի, ամուսնանամ, չամուսնանամ, պատասխանատվություն իմ վրա վերցնեմ, չվերցնեմ։ Իրականում ընտանիքում մեծերը խորհուրդ են տալիս, որ պետք է ժամանակն է ամուսնանալու, ընտանիք կազմելու, չի կարելի այդպես մնալ մենակ, չգիտեմ։ Ընտանիքում ամեն դեպքում համոզում են գնա շփվի դուրս արի։ Ես կարող եմ ասել, որ եթե կա այդպիսի տարբերակ, դե մի շաբաթում չգիտեմ ինչքանով այդ բոլորը հաջողվելու, բայց տեսնում եմ այստեղ մատանի եւ տեսնում առաջխաղացում, այսինքն հարգելի ծնողներ, եթե ձեր որդին ծուլացել է եւ աղջիկ կա, հարմարել աղջիկ է, շփվում են, բայց ինքը դեռ չէր որոշում, ինձ թվում է կհամոզեք, որտեղ տեսնում եմ եւ մատանի եւ ծառա վերածում, այսինքն ի վերջո կկարողանաք երիտասարդին համոզել, որտեղ այստեղ տղամարդու մասին է խոսքը, կհամոզեք եւ ինքը երևի թե կհամաձայնվի, իսկ ես այստեղ տեսնում եմ հաջողության կարտը, այսինքն ըստ էության ի վերջո կամուսնանա։ Զույգերի համար էի նայում, որտեղ հասկանում եմ, որ այստեղ ինչ-որ մի կին կա, ուղղակի տղամարդ է մի տեսակ վստահ չէր, ուզում է պատասխանատվության տակ մտնել, թե չէ, բայց կկարողանաք կհամոզեք։ Իսկ երեխայի դեպքում երկրորդ տարբերակը կստացվի հարգելիներս, եթե առաջին անգամ չստացվի, երկրորդ անգամ կստացվի։ Աշխատանքում տեսնում եմ լուսին, բավականին խոսակցություններ կա, շփումներ կա, չգիտեմ, դուք ինչ-որ հաղորդակցման միջոցների հետ կապված աշխատանք ունեք, գործ եք անում։ Շատ եք շփվում մարդկանց հետ, ինֆորմացիայի հետ կապված, չգիտեմ, ինչ աշխատանք կարող եք ունենալ, ինչ-որ նոր ինֆորմացիա է ջրի երես դուրս գալիս, մյուս կողմից շատ եք շփվում, մյուս կողմից ինչ-որ անհանգստություններ կարող եք ունենալ գործի հետ կապված, հարգելի կշարքներ, տեսնենք, ինչ կասեն կարտերը։ Այս սկզբում ասում էի կոնֆլիկտային կարտն եմ տեսնում տրամադրությունը, կարող է ձեր աշխատանքի հետ կապված լինել հարգելիներս, դեռ շատ տաքսի տարօրինակ կարտեր եմ տեսնում։ Դուք այստեղ շատ տանը հարմարավետ ձեզ համար նստած եք, միգուցե աշխատանք ունեիք, միգուցե եւ ինձ թվում է աշխատանք չունեք։ Չէ, աշխատանք ես տեսնում եմ այստեղ մարդ, որը երևի թե աշխատանք չունի, տանը նստած չի աշխատում։ Լուր է գալիս։ Ինչ որ մեկը ձեզ լուր է բերում, ձեզ գալիս է լուր է բերում, լուր միգուցե վաղուց էիք սպասում, աշխատանքը կորցրել եք, ձեզ աշխատանք են առաջարկում, տեսնում եմ, որ աշխատանքը իրականում ճանապարհը խաչով բացում է, չկար աշխատանք, սա կորուստն է աշխատանքի, կորցրել էիք աշխատանք, դուք եք հեռացել, թե ձեզ հեռացրելը նշանակություն չունի, դուք աշխատանքը կորցրել էիք, ձեզ նոր աշխատանքի առաջարկություն են անում, եւ շատ կտրուկ է գալի անսպասելի, եւ դուք ոչ մի ջանք էլ չեք, այսպես չէ, դուք գնում եք, փնտրում եք, չէ, այսպես շատ անսպասելի, խաչով կարող եմ ասել, անսպասելի ձեզ աշխատանքի առաջարկություն են անում, շատ կտրուկ, սա էլ սիրտ, այսինքն դուք շատ գոհ կմնաք, աշխատանք իրականում կգտնեք։ Շատ լավ է, շատ հաջող է, չնայած այսպես անհանգիստ եք, նստած եք, գործ կգտնեմ, չեմ գտնի, գործ չունենամ, ինչ կանեմ, անսպասելի, ներողություն, աշխատանքի առաջարկություն կանեն եւ տեսնում եմ, որ ձեզ սրտով կլինի, դուք էլ կհամաձայնվեք։ Ֆինանսներում տեսնում եմ աղվես։ Աղվեսը մի քիչ հակասական կարտ է։ Կարող է լինել խորամանկ, ճարպիկ, խելացի, կարող է լինել նաեւ խորամանկ, ճարպիկ, այսինքն ստախոս։ Տեսնենք ֆինանսների հետ։ Խաչինով կարող եմ ասել, որ կարող է նաև նշանակել ինչ-որ առաջարկություն ֆինանսների հետ կապված, տեսնենք։ Ով է ինչ առաջարկություն անում կշարքներին ֆինանսների հետ կապված։ Շետակցի կարտեր եմ տեսնում, տեսեք։ Կինը այստեղ կարող է լինել, գիտեք, մասնագետ, բանկի աշխատող է, ֆինանսների հետ կապված, ճիշտ ասած, չգիտեմ ով կարող է լինել, ինչ որ կին է։ Իհարկե կին է բարեկամ, ազգական է, որից գումար եք ուզում պարտքով, ինչ որ ճանապարհ փակեր, ֆինանսների հետ կապված չեմ կարող ասել, ինչ ճանապարհ փակեր, ձեզ գումարներ էր պետք, գումարները չէիք գտնում։ Գնում եք այսպես մասնագետի մոտ եք, կամ բարեկամ է, ինչ որ մեկից գումար եք ուզում, ձեզ առաջարկում են տարբերակներ եւ տեսնում եք շատ հետաքրքիր կարտեր եմ տեսնում։ Համաձայնության գալիս եք, շատ հեշտությամբ էլ համաձայնության եք գալիս, այն որ թվում էր, որ իրականում աշտարակը չի կառուցում, ձեր նպատակին չեք հասնում, իրականում ինչ որ մեկը կլինի, որ ձեզ կօգնի։ Կլինի էլ եմ ասում, բարեկամ, ազգական, այսինքն կարող է գնաք բանկ, ձեզ բանկը վարձ չտա, բայց ինչ որ բարեկամ
Բարեկամ հորքուր մորքուր չգիտեմ ինչ որ մեկի հետ զրուցում եք եւ իրականում դες գումար են տալիս, որտեվ շատ լավ եմ տեսնում։ Եվ տեսնում եմ մարդկանց հետ հանդիպում եք, շփում եք, դուք մենակ եք թե զույգ եք, նշանակություն չունի, շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում։ Եթե ֆինանսների ակնկալիք ունեք, անպայման համաձայնության կգաք։ Տեսեք, ես գումարներ չեմ տեսնում, որ գալիս են, բայց տեսնում եմ, որ դուք աղբյուրը կգտնեք, ով կարող է ձեզ օգնել ձեր ֆինանսական հարցերում։ Կգտնվի մեկը, որ կօգնի։ Բայց ֆինանսներ մյուս շաբաթ ես չեմ տեսնում, որ գալիս են։ Բայց չեմ տեսնում, որ դուք ֆինանսական ճգնաժամ ունեք, ուղղակի ինչ որ նպատակ ունեք ֆինանսների հետ, հաջորդ շաբաթ կգտնվի ինչ որ մեկը, որ ձեզ այդ հարցում կօգնի հարգելիներս։ Այժմ տեսնենք ինչ է սպասում կարիճներին հաջորդ շաբաթ, հունիսի 28-ից հուլիսի 4-ը։ Կոմենտներում մարդիկ գրում էին, որ միայնակները ուզում էին բողոքում էին զույգերի համար, եմ տեսնում զույգերը նեղվում են միայնակների համար, ասեցի իրենց համար ոչինչ չասեցի, դրա համար հարգելիներս որոշեցի ֆորմատը փոքր փոխել էստեղ, ես անձնական հարաբերությունների համար հաջորդ շաբաթվա կնայեմ երկու կարտ կհանեմ, մեկը միայնակների, մյուսը զույգերի համար։ Չնայած այստեղ սիրային հարաբերությունների մասին չի խոսքը։ Անձնական հարաբերությունները կարող են լինել քույր, եղբայր, ասենք եթե մի քիչ միայնակների համար կլինի ոչ շատ ստանդարտ միայնակների մասին, այդպես է, կարտերն ինձ ցույց են տալիս, այն էլ ասում եմ, ինձ ոչինչ չեմ կարող ասել, ուղղակի դուք ուզում եք, ես ձեզ ընդառաջում եմ, բայց էլ եմ ասում, անձնական հարաբերությունները շաբաթվա համար, դրանք միայն սիրային չեն, կարող են քույր, եղբայր, ազգական, հայր, մայր, հարս, կիսուր, բոլոր տեսակ անձնական հարաբերությունների մասին կարող է լինել։ Շատ լավ, տեսնենք ինչ է սպասում կարիճներին հաջորդ շաբաթ։ Ընդհանուր տրամադրությունը անձնական հարաբերություններ միայնակների համար, զույգերի համար, աշխատանքային հարցեր եւ ֆինանսներ։ Ընդհանուր տրամադրություն տեսնում եմ լուսին։ Լուսինը նշանակում ինչ-որ մի բան կիմանաք, ինչ-որ մի լուր կգա, անսպասելի միգուցե ինչ-որ նոր մի բան կբացահայտվի ձեզ համար, ես չեմ տեսնում, որ դուք շատ տխրում եք, բայց կարող է լավ լինել դուք ինչ-որ անդադ մտածմունքի մեջ եք, մտածում եք, անհանգստանում եք, ինչ-որ հարցի հետ կապված, չեմ կարող ասել, ես ոչ մի բացասական բան չեմ տեսնում, ուղղակի մի քիչ, այսպես ասեմ, անհանգիստ տրամադրության մեջ կլինեք, այսպես լիցքաթափված, հանգիստ, շաբաթ չի լինի, ամեն դեպքում մտածբաղ կլինեք, դա ամեն դեպքում սիրտ եմ տեսնում, ես չեմ տեսնում, որ մտահոգությունը, ասենք, ծանր բեռ է կամ շատ բացասական մի բան է, չէ, մտահոգությունը մայր ենք, ասենք, ծնող ենք, մեր երեխաների համար միշտ մտահոգ ենք, դա արդեն մտահոգություն է։ Բայց ոչ մի բացասական բան չեմ տեսնում։ Տեսնում եմ խաչիտուս միայնակների համար, հարգելիներս, շատ հետաքրքիր է։ Որոշ միայնակ կարիճներ կգտնեն զույգ։ Ես չեմ կարծում, որ միայնակները կամուսնանան։ Եթե զույգ լիներ, զույգերի համար լիներ այս կարտը, կասեի, որ ինչ-որ մեկը ամուսնության առաջարկություն կստանա եւ կամուսնանա։ Եթե դուք մենակ եք դեռ զույգ էլ չունեք, դժվար թե ձեզ որևէ մեկը մի շաբաթվա մեջ համ ծանոթանաք, համ էլ ամուսնության առաջարկություն անի։ Դրա համար, բայց ամեն դեպքում դեռ սա զույգի մասին է, այսինքն դուք կարող եք զույգ գտնել։ Աղջիկ եք, տղա եք, ոչ մի նշանակություն չունի։ Մի շաբաթ շատ հնարավոր է։ Տեսնենք։ Էլ ոչ մի կարտ չեմ ուզում հանել անկեղծ ասած։ Մի կարտ էլ, լավ, մի կարտ էլ հանեցի ընդամենը հարգելին, ես տեսեք ինչեր եմ տեսնում։ Շատ անսպասելի հանկարծ աշխուժություն կմտնի ձեր կյանք։ Տեսնեք, այսպես արագ շտապելով գալիս է ձիավորը, սա լուրն է, սա նորությունն է, փոփոխությունն է, որ ձեր կյանք է գալիս, 9 ընդհանրապես սիրո կարտն է, հաջողության կարտն է եւ 2 տուր, արև։ Էլ եմ ասում, ինչ որ կարիճ տղամարդ կլինի, կին կլինի, ոչ մի նշանակություն չունի, շատ այսպես հաջորդ շաբաթ, կարող է ինչ-որ մեկին արդեն հավանում եք, չէ, օրինակ տղամարդը աղջկան հավանում էր, դեռ չէր մոտեցել, մի շաբաթ կմոտենաք եւ կարող եմ ասել, որ ձեզ հաստատ չեն մերժի։ Իսկ եթե աղջիկներ, նույնիսկ չգիտեր, որ ինչ-որ մի երիտասարդ կա, որ իրեն հավանում է, կամ գիտեր, որ կա երիտասարդ իրեն հավանում է, բայց այդպես էլ չէր մոտենում, առաջարկություն չէր անում, տեսնում եմ, այստեղ լուրը գալիս է, այսինքն տղամարդը այսպես շտապելով էլ գալիս է։ Շատ լավ շաբաթ է հարգելի կարիճներ միայնակների համար գտնելու զույգ։ Շատ գեղեցիկ կարտեր եմ տեսնում։ Եթե ինչ-որ մեկին հավանում եք, մոտեցեք, հրավիրեք ժամադրության, շատ գեղեցիկ ժամանակ կանցկացնեք եւ ձեր միությունը կկայանա, այսինքն դուք կգտնեք զույգ։ Իրականում ձեզ չեն մերժի։ Շատ գեղեցիկ է։
Տեսնենք ինչ է սպասում զույգերին։ Զույգերին սպասում է շատ ջերմ, մթնոլորտ, ընտանեկան, եթե ընկերներ եք, նաև ընկերներ եք, շատ լավ ժամանակ է սպասում ձեր ընկերների հետ, շատ ջերմ եք, շատ լավ եք իրար հետ, անկախ նրանից ամուսնացած եք, թե ամուսնացած չեք։ Տեսնենք էլ ինչ կհուշեն կարտերը։ Եվ ձեր ընկերները ձեզ հյուր կգան, դուք կգնաք ձեր ընկերների, շատ ժամանակ անցկացնեք ձեր զույգի հետ, նաև ձեր ընկերների հետ, էլ եմ ասում, անկախ նրանից ամուսնացած եք, թե ամուսնացած չեք։ Դե ինչ որ արդեն ասեցի զույգերի համար, ասեցի, ում դա վերաբերում է, շատ լավ ժամանակ եք անցկացնում, ընտանիքով եք, զույգ եք, ամուսիններ եք, եթե երիտասարդ զույգ եք, գնում եք ձեր ընկերների, բարեկամների, ազգականների, չի, ասինքն աղջիկ ու տղա, որ որոշել են ամուսնանալ, մատանի են դնում, հետո գնում են բարեկամների ծանոթանում են, հա, այդպես։ Եթե նոր եք ամուսնացել, գնում եք, շփվում եք, ազգական բարեկամներ ձեզ հյուրասիրում են, երևի թե նվերներ են տալիս, սրտի տասով կարող եմ ասել, նվերներ եք ստանում, նոր նշանվել կամ նոր ամուսնացել եք, շատ լավ ժամանակ եք անցկացնում, դրանով կարող եմ ամփոփել նոր ամուսնացած, ասենք, զույգերի մասին, իսկ մնացածի մասին հետաքրքիր ինչեր եմ տեսնում։ Տեսակ բարդ կարտեր եմ տեսնում, բարդ, բայց ոչ վատ, հարգելներս։ Ես այստեղ զույգերի հետ չեմ կարող ասել, այստեղ ամուսնացած զույգ է, թե պարզապես զույգ են, ինչ-որ ճանապարհ է փակ, այստեղ տեսնում եմ փոփոխության դուրս գալու կարտը, տնից դուրս եք գալիս, երկրից եք դուրս գալիս, ճանապարհ եք գնում, չեմ կարող ասել, տեսնում եմ, բայց ճանապարհ եք, այո, ուզում գնալ, ինչ-որ ճանապարհի մեջտեղում որոշում եք կայացնում, կանգնած է, չի շարժվում դեռ, ձեր նպատակին չեք կարողանում հասնել, ինչ-որ որոշում եք կայացնում, զույգի մասին է խոսքը, ուրեմն զույգով, նորից եմ կրկնում, զույգով ամուսնանալու եք, ընկերներ եք, թե զույգ եք նաև արդեն ամուսնացել եք, նոր եք ամուսնացել միգուցե, տեսնում եմ, որ ինչ որ նպատակ ունեք, նավով էլ ճանապարհ եք գնում, այստեղ է տեսնում նպատակ ունեք եւ տեղափոխության, փոփոխության, ուզում եք, չգիտեմ, կիսուր կեսարից առանձին ապրել, ուղղակի ուզում եք միասին տեղափոխվել ապրել, տնից տուն եք տեղափոխում, ես տուն չեմ տեսնում, չեմ կարող ասել տանարքով, վաճառքով եք զբաղված բոլորովին, բայց կարող եմ ասել, որ այստեղ կանայք են, շատ են զրուցում, ինչ որ որոշումներ եք կայացնում, էլի եմ ասում, տեղափոխության, փոփոխության, միգուցե նույնիսկ երկրից դուրս գալու մասին։ Անկեղծ ասած, առայժմ ճանապարհը տեսնում եմ փակ է։ Դուք որոշումները պետք է կայացնեք, ոտքի եք կանգնել, վստահ որոշել եք, արդեն որոշում եք կայացրել, ուզում եք տեղափոխվել, բայց տեսնում եմ, որ առայժմ ճանապարհը փակ է։ Բայց կբացվի ճանապարհը, եթե հաջորդ շաբաթ չբացվի, հետո կբացվի։ Ես այստեղ տեսնում եմ 7, խոսում եք, զրուցում եք, ձեր նպատակին հասնելու համար զրուցում եք, ել եմ ասում, ումից է կախված, ում եք զրուցում, չգիտեմ, առաջին անգամ, որ զրուցում եք, հարցը բարձրացնում եք ընտանիքում, անկեղծ ասած մերժվում եք, ճանապարհը փակ է, որտեվ երևի թե ում հետ որ խոսում եք, համաձայն չեն։ Միգուցե ընտանիքի անդամների հետ, ել եմ ասում, չէ, լինում է, կամ մարդիկ ամուսնացել են, երիտասարդներ ուզում են գնալ առանձին ապրել, ծնողները համաձայն չեն, այսպես եմ տեսնում, ընտանիքով զրուցում են, ճանապարհը չկա կորուստ, այսինքն ձեզ մերժում են, չեք կարողանում ձեր նպատակին հասնել, այնտեղ էլ աշտարակն են ցույց չէ տալիս, բայց բանալին ձեր ձեռքում է, ընդ որում բանալին տղամարդու ձեռքում է, տղամարդը կկարողանա իրականում բանալին գտնել, ձևերը գտնել եւ համաձայնության գալ իր ընտանիքի հետ։ Իրականում շատ լավ ընտանիք ունեք, ես տեսնում ձեր ծնողներով էլի երիտասարդներ, տղամարդուց է բնականաբար կախված որոշում կայացնողն ինքն է, ծնողներին ինչպես մոտենա, ինչպես խոսի, էլի իր ձեռքում է։ Ես կարծում եմ, որ դուք ի վերջո ձեր նպատակին կհասնեք։ Դե մի շաբաթ միգուցե ձեր նպատակին կոնկրետ հասնեք, ասենք դուրս չգաք տնից եւ չգաք, տեղափոխությունը չլինի հաջորդ շաբաթ, բայց որ համաձայնության կարող եք գալ, հարգելիներս, մի շաբաթ հնարավոր է, որովհետեւ սրտի տզով ես տեսնում եմ շատ լավ է վերջանում, համաձայնության ի վերջո կգաք, ձեր նպատակին էլ կհասնեք։ Սա աշխատանքի հետ կապված տեսնում եմ շատ ինչ-որ մի նոր բան կսովորեք, ինչ-որ մի բան կիմանաք ձեր աշխատանքի հետ կապված, իսկ ֆինանսները դուք լավ էլ աշխատում եք, ես տեսնում եմ, որ դուք ֆինանսական բարձրացակ ոչ մի խնդիր չունեք։ Դեռ ավելի ուսումնասիրում եք, նոր բաներ եք սովորում, ուզում եք ավելացնել միգուցե ձեր ֆինանսները, այդպես կարող եմ ասել։ Ինչ էլ որ սովորում եք, ինչ նորություն, փոփոխություններ, որ ձեր աշխատանքի վայրում ներմուծություն ուզում եք անել, այդ բոլորը ձեզ ավելի շատ ֆինանսներ բերելու նպատակով է։ Տեսնենք, ինչ կհուշեն կարտերը։
Գիտեք, այո, ես տեսնում եմ, որ շատ լավ է։ Լրացուցիչ շատ կարտեր չեմ ուզում հանել։ Ես տեսնում եմ, որ դուք շատ հանգիստ եք զգում ձեր աշխատանքի վայրում։ Հնարավոր է որոշ կարիճներ լինեն, որոնք իրենց սեփական գործը ունեն։ Դուք եք գործատերը, դուք եք շեֆը, հա, բոսը, այսպես ասեմ, եւ բանալին ձեր ձեռքում է, զրուցում եք, բանակցում եք, բավականին երկար են տևում բանակցությունները, չգիտեմ, այսինչ նոր ծրագիր եք ուզում ներմուծել, AI եք ուզում ներմուծել ձեր բիզնեսում, չեմ կարող ասել, ձեր աշխատանքի վայրում դուք լավ դիրք ունեք, շատ լավ մասնագետ եք, ձեզ շատ գնահատում են, ձեզ հետ խորհրդակցում են, զրուցում են, ձեր կարծիքն են հաշվի առնում, այդպես դուք էլ բանակցում եք, զրուցում եք, խորհուրդներ եք տալիս, որովհետև ձեզ իրականում լսում են, բանալին նշանակում է, որ դուք եք որոշում կայացնող, այսինքն ձեր խորհուրդը հարցում է, որտեղ բավականին լավ մասնագետ եք։ Բոլոր հարցերներ կլուծվեն, ինչ նոր ինֆորմացիա կպարզվի այս խոսակցությունների արդյունքում, իրականում շատ հաջող եմ տեսնում։ Ձեզնից է կախված ամեն դեպքում, ինչ որոշումներ որ կայացնեք, որոշում կայացնողը դուք եք հարգելներես, բայց շատ լավ էլ որոշումներ կկայացնեք, համաձայնության կգա, ամեն ինչ կլինի շատ հաջող։ Հաջորդ շաբաթ տեսնում եմ շատ շփում, ճիշտն ասած։ Ինչ որ դրական փոփոխության, ինչ որ նորամուծության հետ կապված, առայժմ փորձում եք, զրուցում եք եւ համաձայնության գալիս եք։ Ֆինանսներում տեսնում եմ իմաստուն մարդ, ինձ թվում է դուք վերջերս շատ եք մտածում ձեր ֆինանսների մասին, որովհետև ես տեսնում եմ, որ դուք ֆինանսներ ունեք, ձեզ շատ լավ էլ ֆինանսներ են գալիս։ Դուք մտածում եք երևի նոր ներդրումների, նոր տարբերակների մասին, ինչպես կարող եք ձեր ֆինանսներն ավելացնել։ Նոր տարբերակներ եք փնտրում, որտեղ սա իմաստության կարտ է։ Միգուցե սա մասնագետ է, ինչ-որ մեկի հետ խորհրդակցում եք, որտեղ կարող եք ձեր գումարները ներդնել։ Ասում են, չէ, գումարը գումար է բերում։ Ինչ աշխատում եք, չպետք է ծախսեք, պետք է գումարի գոնե 1/3 մասը ետ գցել, ներդնել ինչ որտեղ, որպեսզի այդ գումարը ձեզ գումար բերի։ Այս տեսնում եմ, որ կարիճը բավականին այսպես լուրջ ռազմավարություն ունի իր ֆինանսների հետ կապված։ Միգուցե ինչ-որ մեկի հետ էլ խորհրդակցում է։ Տեսնենք ինչ կհուշեն կարտերը։ Տեսնում եմ հարգելիներս, հետաքրքիր կարտեր, մի փոքր կոնֆլիկտ կա, անհամաձայնություն կա, այսինքն ինչ որ մի բան ձեր սրտով չի ֆինանսների հետ կապված, մասնագետի հետ զրուցում եք, խորհրդակցում եք, ձեզ շատ լավ խորհուրդ կտան, դուք կգտնեք ճանապարհը, սա էլ առաջ խաղացում։ Ձեր ֆինանսներում դուք ինչ նպատակ ունեք, ինչի համար էլ ում հետ էլ որ խորհրդակցում եք, նույնիսկ եթե ինչ որ խնդիր սկզբում, դե ասինքն չեմ կարող ասել խնդիր սկզբում ես մարդու հետ եք ունեցել, չէ, դուք ուղղակի ինքներդ կոնֆլիկտն այն է, որ դուք ինչ որ խնդիր ունեք, չեք կարողանում ինքներդ լուծել, ինչ որ մեկի օգնությանն եք դիմում, շատ լավ մասնագետ է, շատ լավ էլ մարդ է, լավ խորհուրդ կտա, դուք շատ գոհ կլինեք եւ առաջ խաղացում կլինի ձեր ֆինանսներում, կլինի աճ։ Ես չեմ տեսնում հաջորդ շաբաթ ձեզ ֆինանսներ գալիս են, չեմ էլ տեսնում, որ ֆինանսները գնում են, ծախսում են, այսինքն, սովորական, բայց ես կարող եմ ասել, որ դուք ֆինանսական խնդիրներ չունեք, ձեր գործունեությունը ձեզ բավականին ֆինանսներ բերում է, ուղղակի դուք ավելին եք ուզում, իսկ ավելին չեք գտնում տարբերակները, մասնագետի կդիմեք, մարդը խորհուրդ կտա եւ անպայման առաջխաղացում կլինի, դուք հետագայում կկարողանաք ավելացնել ձեր ֆինանսները, հարգելիներս։